Նիկոլ Փաշինյանն ըստ էության քասթինգ է հայտարարել եկեղեցու շուրջը այս խնդիրները հանգուցալուծելու, մեյլներ գրել, որ մարդիկ, հա, ովքեր են համապատասխանում են որոշակի չափորոշիչների, դիմեն, հասկանան, թե ինչպես են, հա, կաթողիկոսին հեռացնելու վեհարանից։ Ընդհանրապես այս օրերի զարգացումները ձեզ ինչի մասին են հուշում։ Ընդհանրապես այս օրերի զարգացումը խոսում է միայն մի բանի մասին, որ Նիկոլ Փաշինյանը, այսպես ասած, ձեռքը գցում է փրփուրներից, նա ինքը շատ լավ գիտի հանրության կարծիքը իր վարչապետության, իր իշխանության վերարտադրման եւ ավելի շուտ շատ լավ գիտի, թե իր խոստումները չկատարելու այդ դեպքում ինքը ում առաջ ինչ պատասխանատվություն է կրելու եւ դրա համար ինքը հնարավորություն պետք է ունեն իրեն բերողների առաջ։ Էդ ինքը գիտի։ Դաշնակցությունը Էդ ինքը շատ լավ գիտի։ Դաշնակցությունը չօգնեց Նիկոլ Փաշինյանին վարչապետ դառնալ։ Բայց Նիկոլ Փաշինյանին վարչապետ չբերեց Դաշնակցությունը։ Դաշնակցությունը գնաց հանրության պահանջը կատարելուն, այնպես որ դրանք բոլորովին տարբեր բաներ են։ Դաշնակցությունը հիմա ասի ինչու է Նիկոլ Փաշինյանը եկեղեցու դեմ դուրս եկել։ Ինչի պիտի Դաշնակցությունը։ Աջակցությամբ Նիկոլ Փաշինյանը վարչապետ դարձավ։ Գիտեք ինչ, Դաշնակցությունը կատարեց հանրության փողոցում արդեն հենց այդ օրը հայտնված այդ բազմահազար հայության պահանջը, որպեսզի քաղաքացիական հրահրումներ չլինեն։ Ինչ այսօր անում է Նիկոլ Փաշինյան իր այդ նման ելույթներով, որ եկեղեցու դեմ պայքարի է կոչում։ Իսկ դուք ինչ եք կարծում, այսինքն դուք ինչ հնարավոր սցենար եք այստեղ կանխատեսում հաջողության վեհափառին վեհարանից հանելու հարցում։ Դե գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը շատ ներողություն, շատ փոքր մարդ է, ներողություն ոչ թե Փաշինյանից, այլ ընդհանրապես։ Նիկոլ Փաշինյանը այն մարդը չի, որը իրավունք ունի, լիազորություն ունի եւ այդ ուժն ունի վեհափառին Որպես հավատացյալ մարդ կարող է։ Հավատացյալ նայած իր մի հատ իրա հետ ճշտեք իր հավատքը որն է, ես խիստ կասկածներ ունեմ ողջամիտ, որ ինքը քրիստոնյա Ինձ հետաքրքիր չի։ Ես իր տեսակը ճանաչել եմ եւ ինձ համար հետաքրքիր չի։ Ինքը ազգադավ, պետականաքանդ, երկիրը դավաճանող մարդ է։ Իսկ կրոնական Այդ արդեն չի հետաքրքրում։ Կարևոր, ինձ համար ինքը ազգադավ դավաճան է։ Այսինքն կարծում եք, որ այս պրոցեսը վեհարանից կաթողիկոսին հանելու չի հաջողելու Նիկոլ Փաշինյանը։ Էլ եմ ասում, ինքը այդքան չկա, որ նման գործ իրականացնի։ Հնարավոր է Հայաստան խմբակցությունը սահմանադրական դատարան դիմի Նիկոլ Փաշինյանի կողմից ենթադրյալ սահմանադրական կարգ խախտելու այս տարեգրան։ Այն որ դա սահմանադրական կարգ է, դուք ինքներդ էլ ասեցիք շատ լավ է, որ նաև հանրության մեծամասնությունը հասկանում է, որ դա սահմանադրական կարգի խախտում է, ենթադրյալ չէ, հենց հստակ սահմանադրական կարգի խախտում է, որովհետև մենք հստակ ունենք առաքելական եկեղեցու կարգավիճակը սահմանադրորեն ֆիքսված եւ որևէ մեկին դա սահմանադրական որևէ մարմնի լիազորություն չի տրված այդ սահմանադրության մեջ։ Ոչ թե որպես սահմանադրական մարմին, այսինքն այս դեպքում ոչ թե գործադիր իշխանություն, այլ որպես, ինչպես իրենք են ձևակերպում, հայ առաքելական եկեղեցու ու հետևորդ, հա, որպես թունդ քրիստոնյա, այդ որ թունդ քրիստոնյան է ըստ էության լիազորություն ունի անհատապես, ինքը կարող է հարց բարձրացնել, բայց վեհափառին ընտրում է ոչ Նիկոլի նման թունդ քրիստոնյան։ Վեհափառի ընտրությունը որոշակի արարողակարգային երևույթ է, եւ այդ արարողակարգով է վեհափառը ընտրվում։ Ուրեմն գնացեք եկեղեցի եւ այդ արարողակարգերը ուսումնասիրեք եւ տեսնեք, որ այնտեղ ոչ մի տողատակերով անգամ Նիկոլը որպես քաղաքացի չի կարող հայտնվել։ Հիմա Փաշինյանը համախմբման, իր գաղափարակիզողների համախմբման կոչ է արել։ Դե ինքը խնդիր ունի այսօր ստուգելու։ Հակադիր բևեռը կարող է ձևավորել, խնդիրը այստեղ հակառակ բևեռը ձևավորել, այսինքն այն մարդիկ, որոնք հակառակն են մտածում, կարող են նման բևեռը իրենք ստեղծել։ Գիտեք ինչ, եթե ինքը հասցնի նրան, որ հանրության մեծ խումբ, մեծ մասը կհանի եկեղեցու դեմ, բնականաբար ես ենթադրում եմ, որ հանրության քրիստոնյա, իրապես քրիստոնյա առաքելական եկեղեցու հետևորդն էլ կորոշի ու կգնա իր պաշտելի եկեղեցուն պաշտպանելու։ Դա նորմալ ողջամիտ բան կլինի։ Ինչ եք կարծում, ձեզ մոտ որպես քրիստոնյայի հարց առաջանում է, Գարեգին երկրորդ կաթողիկոսը որևէ կանոն եկեղեցական խախտել է։ Գիտեք, իսկապես էլի եմ ասում, եկեք այդ նմանատիպ հարցերը, ես որպես քրիստոնյա, ես առաքելական եկեղեցու հետևորդ եմ։ Եւ եթե առաքելական եկեղեցին իր վերնախավով ընտրել է վեհափառին, ուրեմն նա ընտրվել է որպես վեհափառ։ Հավատացյալ հարցեր ունեք Գարեգին երկրորդ կաթողիկոսին։ Ես որպես հավատացյալ, ես հարց ունեմ, ասենք ձեր նման քաղաքացուն, որ ինչի է այդքան կարևորում Նիկոլ Փաշինյան տեսակի նման հիմար խոսքը։ Տեսակին հիշեցնեմ, դուք ընտրեցիք 2018 թվականին, իսկ էլի եմ կրկնում, ես էլի եմ կրկնում, այո, մենք, ես չեմ ճնշում, ես ուղղակի պատասխանում եմ, դուք ճնշում եք, ես չճնշեմ, էլի եմ կրկնում, էլի եմ պատասխանում, մենք նրան ձայն ենք տվել, որովհետև Նիկոլ Փաշինյան ենք ընտրել այդ, որովհետև հանրությունը այդ օրը այնպիսի պոռթկումով էր դուրս եկել փողոց, որ հակառակը կարող էր շատ ավելի լուրջ տանել։ Քիչ առաջ այն հարցը պատասխանելով ասացիք Նիկոլ Փաշինյանին բերողները թող։ Հա, բերողները։ Չէ, գիտեք ինչ, Նիկոլ Փաշինյանը այսօր վարագույրներից հետ է, վարագույրների հետևում գտնվող այդ բանը տիկնիկն, ինքը տիկնիկ է, որի թելերը գտնվում են վարագույրից հետևում։ Թե ուրիշ մեկը Նիկոլ Փաշինյանին Ժողովրդի պահանջով, թե ուրիշ մեկի պահանջով եք Նիկոլ Ուրիշ մեկի պահանջով, ժողովրդին խաբելով, ժողովրդի ընտրությամբ։ Այդքան եք ուզում։ Իմանալով, որ ինչ որ մեկը ժողովրդին խաբում է, խաբելով Նիկոլ Փաշինյանին։ Եթե ես այն ժամանակ, եթե ես այն ժամանակ այդքան ամեն ինչի մեջ 100% համոզված լինեի, հաստատ չէի ընտրի։ Ուրեմն այն ժամանակ ես դրա այդ կասկածները միգուցե ունեցել եմ, բայց ես իմ կասկածներով իրավունք չունեի հանրության մեծամասնության պահանջը, ամեն դեպքում փողոցում գտնվածների պահանջը չկատարել։ Իսկ 2021 թվականին նույնպես ժողովուրդն ընտրեց իրեն, այդ ժամանակ ով էր խաբել ժողովրդին։ Հենց նույն բանը մենք էլ ենք ասում, որ մեզ համար շատ մեծ լուրջ խնդիր էր, որ ժողովուրդը 21 թվականին այդ իրավիճակում չպիտի ընտրեր, բայց ընտրեց։ Դրա համար ոչ մեկը չի ասում, որ 21 թվականին Նիկոլը չի ընտրվել։ Դուք լսել եք։ Ընտրվել է։ Ցավոք սրտի ընտրվել է։ Բայց հիմա ինչ ասեմ, ժողովուրդ, նա ընտրությունը ընտրել է։ Բայց հիմա այս պահին Նիկոլը շատ լավ հասկանում է, որ նման վերընտրություն այլևս չի լինելու։ Եվ դրա համար ինքը հարձակվելու է առաքելական եկեղեցու վրա, դրա համար ինքը հարձակվելու է Դաշնակցության վրա, դրա համար ինքը հարձակվելու է ազգային ցանկացած ուժի վրա, ով կարող է որևէ կերպ խափանել իր վերընտրությունը։ Հիմա մտավախություն չունեք, որ ընտրություններ լինի, հնարավոր է կրկին Փաշինյանը վերընտրվի։ Անկեղծ ասած ոչ։ Կարծում եք հիմա Անկեղծ ասած արդեն չունեմ այդ մտավախությունը։ Ինչու՞։ Որովհետև յուրաքանչյուր ոլորտում, յուրաքանչյուր խավի նա իր ձևով, իր չափով խաբել է եւ հանրությունը այսօր միգուցե, հա, անուն չի դնում, որ ինքը վարչապետի հրաժարական է պահանջում, բայց ամեն օր, ամեն ժամ կառավարության գործունեության դեմ որևէ տեղ ցույց կա, հակընդդեմ ինչ որ միտինգ կա, պահանջ կա, հենց դա էլ նշանակում է, որ հանրությունը այսօր կառավարությունից դժգոհ է։ Իսկ այդ կառավարության ղեկավարին վերընտրվել, ես անկեղծ ասած չեմ հավատում, որ ինքը որևէ կերպ վարչական ռեսուրսներ օգտագործելուց բացի 20%-ից ավելի ընտրություններով պետք է Փաշինյանին հեռացնել, թե փողոցային պայքար պետք է ծավալել։ Ինչ։ Այս հարցը ընդդիմության մեջ կարծես թե տարաձայնությունների առիթ է դարձել։ Արտահերթ է հերթական ընտրությունները, բայց փողոցային պայքարը պետք է լինի հիմքում։ Դրանք երկուսը իրար հետ համադրելի գործողություններ պետք է։ Ինչու չկա այդ պայքարը։ Փողոցային պայքարով չենք հասնի։ Ինչու չկա Դաշնակցության շուրջ համախմբելը, ինչ է կարել էլի Տիկին Կյուրեղյան։ Որովհետև տարիներով Դաշնակցության դեմ որպես ազգային ու որևէ մեկի կողմից չստեղծված, այլ ինքնուրույն ստեղծված ազգային ուժ անընդհատ քարկոծվել է եւ շատ-շատ ուժերի համար ինքնուրույն ստեղծված ազգային ուժը լուրջ պրոբլեմ է։ Այդպես, բայց Քոչարյանի հետ այս միավորումը արդյոք Դաշնակցությանը խանգարում է, թե ոչ, որ որպես ազգային ուժ կարողանա գալ իշխանության եւ երկիրը փրկել։ Ինչի դուք ուզում եք ասել Քոչարյանը հակազգային ուժ է։ Չէ, ես նման բան չասացի, դա դուք ասեցիք, Դուք, ես, դա դուք ասեցիք, եւ ես ասեցի։ Նկատի ունեմ որպես քաղաքական գործիչ, որը քննադատվում է շատերի կողմից, այդ Այդ որևէ դուք կարող եք նշել որևէ, դուք կարող եք որևէ գործող իրականում կառավարության դեմ գործող որևէ ուժի ոչ քննադատություն նշել։ Եթե ուժը կառավարության դեմ է, բնականաբար նա պիտի քննադատվի։ Չկա այդպիսի ուժ, ինքը կառավարության դեմ գործի ու չքննադատվի։ Եթե այդպիսի բան եք դուք պատկերացնում, ես սխալվում եմ։ Ընտրություններում Քոչարյանի հետ Դաշնակցությունը մասնակցել է, թե առանց։ Առայժմ դեռ ոչ։ Առայժմ դեռ այդ մասին չենք քննարկել։